Ռումինիան կանգնած է հեղափոխության շեմին։ Մի քանի քաղաքներում միաժամանակ մասշտաբային ցույցեր են։ Երկիրը բողոքի նման ակցիաներ վերջին անգամ տեսել էր 30 տարի առաջ։ Ռումինացիները բողոքում են կառավարության ընդունած համաներման օրինագծի ու քրեական օրենսգրքում նախատեսվող փոփոխությունների դեմ։ Մեկ ամիս էլ չկա սոցիալիստների իշխանության են եկել, բայց արդեն հասցրել են իրենց դեմ տրամադրել 100 հազարավոր քաղաքացիների։ Բողոքի ցույցերը սկսվել էին հունվարին, երկու շաբաթում 10,000 ռումինացիներին միացավ 300,000 քաղաքացի։ Իրավապահներն ահազանգում են, եւս մի քանի օր եւ իրավիճակն այլևս անկառավարելի կդառնա։ Կառավարության շենքի դիմաց հավաքված ակտիվիստներից մի քանիսը փորձել է ճեղքել ոստիկանական արգելքը։ Ակտիվիստներն անցել են հարձակման քարեր ու պայթուցիկներ նետելով իրավապահների ուղղությամբ։ Ժանդարմերիան պատասխանել է արցունքաբեր գազով։ Առնվազն 5 մարդ ծանր վնասվածքներով հոսպիտալացվել է։ Միայն Բուխարեստում կան հարյուրավոր ձերբակալվածներ։ Ոչ բոլոր ակտիվիստներն են պահանջում կառավարության հրաժարականը, բայց բոլորը միաձայն պնդում են օրենքի փոփոխությամբ ազատության մեջ կհայտնվեն վտանգավոր հանցագործներ։ Այս օրենքը հասարակ մարդկանց համար չէ, բաց օվկիանոս են դուրս գալու խոշոր ձկները։ Վարչապետ Գրինդյանուի առաջարկած համաներումը տարածվում է 60-ից բարձր անձանց, հղիների, անչափահաս երեխաներ ունեցող բանտարկյալների վրա, անկախ գործած հանցանքի տեսակից ու ծանրությունից։ Ազատության մեջ կհայտնվեն նաև կոռուպցիայի համար դատապարտված պաշտոնյաները, որոնց պետությանը հասցրած վնասը չի գերազանցում 50,000 դոլարը։ Նախաձեռնությանը դեմ է նաև երկրի նախագահը։ Կլաուս Յոհանիսի ազգային ազատական կուսակցությունը անվստահություն է հայտնել կառավարությանը։ Որոշման հիմնական նպատակը բանտերի ծանրաբեռնվածությունը թեթևացնելն է։ Մենք առաջնորդվում ենք սահմանադրական դատարանի որոշմամբ, որը պետք է հաստատի խորհրդարանը։ Ռումինիայի ցույցերին արձագանքել են նաև Բելգիայի, Կանադայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Հոլանդիայի եւ Միացյալ Նահանգների դեսպանատները։ Համատեղ հայտարարությունը մտահոգություն է հայտնում, որ իշխանության գործողությունները կարող են տապալել կոռուպցիայի դեմ պայքարում Ռումինիայի արձանագրած հաջողությունները։ Գանե Ղազարյան, ժամը լրատվական։